ինչպես մեզ համար շատ դժվար էին, եւ այսօր մենք այդ միջոցների մի մասը իրագործել ենք, մի մասը իրագործման ճանապարհին ենք։ Դրանից շատերը հավանաբար գիտեն, որ արդեն գործում է մեր պաշտոնական կայքերը, arminen-interest.com-ը, որտեղ եռանեզու տարբերակով հրապարակում են ինչպես հայաստանյան, այնպես էլ միջազգային փորձագետների, վերլուծաբաների մեկնաբանությունները, հրապարակումները։ Կցանկանայի խոսել մեր գործունեության մեկ այլ ոլորտի մասին, որ ավելի քիչ է տեսաների, սակայն կարծում եմ, որ շատ մեծ կարևորություն ունի։ Խոսքը նոր փորձագետների սերունդ պատրաստելու և երիտասարդ փորձագետներին վերապատրաստելու մասին է։ Մեր կենտրոնում գործում են Կարերայի կենտրոնը և մասնագիտական զարգացման կենտրոնը, որտեղ մենք աշխատանքներ ենք անում երիտասարդ փորձագետների հետ, փորձելով նպաստել և աջակցել նրանց, որպեսզի նրանք դուրս գան մեր հայկական գիտական հանրույթի և դառնան համաշխարհային գիտական հանրույթի մասը։ Մենք գիտենք, որ այստեղ ունենք մեծ պոտենցիալ վերլուծական մտքի, կուտակված Երևանում, Հայաստանում, սակայն արտասահմանյան հայերը և միջազգային արևելյան շատ քիչերը գիտեն դրա մասին։ Եվ մենք մեր նպատակն ենք համարում նաև աշխարհին բացահայտել հայկական քաղաքագիտական վերլուծական միտքը։ Այդ շրջանակներում արդեն իսկ գործում է մեր վերլուծական համարային դպրոցը, և մենք ունենք ուսանողներ, որոնք սկսում են մեր գաղափարները և նպատակները, և մենք մեր դասավանդման փորձը փորձում ենք նաև մեր գիտելիքները փոխանցել նոր ծերունների վերլուծականներին։ Կցանկանայի խոսել մի փոքր մեր ապագա պլանների մասին, քանի որ մենք ներկայումս պլանավորում ենք կազմակերպել նաև գիտաժողով, և գիտաժողովի աշխատանքները և նախագծերը արդեն իսկ սկսվել են։ Ներկայումս մենք կատարում ենք միջազգային փորձագիտական մտքի մոնիտորինգ, որպեսզի կարողանանք դրսի կարևորագույն և առաջատար էքսպերտներին, փորձագետներին բերենք Հայաստան և ներկայացնենք նաև մեր հնարավորություններն ու ռեսուրսները։ Մյուս ամիս արդեն կհրապարակվում նաև մեր զեկույցը և մեր թիմը, ինչպես նաև հրավիրյալ փորձագետները ակտիվ աշխատանքներ են տանում այդ ուղղություններով։ Ունենք նաև գործունեության այլ նպատակներ և ծրագրեր, որոնց մասին ներկայումս հրապարակելը աննպատակահարմար եմ համարում, սակայն դրանց մասին առաջին ձեռքից, այսպես ասած, կարող ենք տեղեկանալ մեր պաշտոնական կայքերից, քանի որ մենք պատրաստվում ենք մեր ամբողջ գործունեությունը կատարել հրապարակային ձևով, և դրա մասը դարձնել մեր գիտական հանրությանը, հայկական միջազգային հանրությանը, ինչու ոչ նաև հետաքրքրված անձանց։ Շնորհակալություն։